Տիկին Անահիտ, մի քանի օր շարունակ է, ինչ ծնողները հավաքվում են հակակոռուպցիոն կոմիտեի շուրջ հասկանալու համար, թե ինչ է կատարվում զինվորների ԴՆԹ անալիզների այդ գործի շրջանակներում, քանի որ պարոն Բիշանյանի ձերբակալումը ծնողներին այսպես կասկածանքի տեղի կերտվեց։ Արդյոք սա ԴՆԹ-ների հետ է կապված, մինչդեռ նախաքննական մարմինը բացատրել է, որ այդ մասով չի հարուցվել քրեական գործը, այլ պարզապես տեխնիկան գնելու շուրջ կան կասկածներ, որ ավելի մաչելի գնով կարող են գնել այդ ԴՆԹ անալիզների հաստատ հաստատման այդ տեխնիկան արդյունքում բավականին բարձր գնով են գնել։ Հիմա ծնողները գնացել էին հակակոռուցոն, նաև տեղեկություններ կա, որ երեկել կառավարության շենքի մոտ են հավաքված եղել և համապատասխան պարզաբանումներ են պահանջել։ Ձեր գնահատական այս իրավիճակին, որ փաստացի նախաքննական մարմինը չի քննում ծնողների տարիներ շարունակ այն բարձրաձայնումները, որ մի ծնողի տվել են երկու ձեռք, մի ծնողի տվել են երեխայի, չգիտեմ, շորեր ու ասեն, սա ձեր երեխան էր, ու արդյունքում ծնողները կարողացել են հետագայում ապացուցել, որ իրականում կեղծ տվյալներ են տվել, որ իրենց երեխաները չեն, ու շարունակում է այդ բողոքի ալիքը այս օրերին։ Հիմա տեսեք, ես ձեզ ինչ ասեմ, քանի որ արդեն մենք իմացանք օրեր առաջ այստեղ ձերբակալման, հա, հիմքեր կար Բիշարյան Մհերի պահով, երբ որ ապարատն են իրանք մահանան, հա, բռնում, այո, հիմա իրանք որպես ապարատ ԴՆԿ-ի ապարատը, հա, որ կարելի էր ավելի մաչելի, բայց ես ասեմ նաև, որ մաչելին էլ միևնույն է, իրանք առել են շատ լավը, բայց էլի փորձակնությունը չի արվել այնպես, ոնց որ պետք է, որովհետև այսօր երբ որ ծնողները բողոքում են, այո, ծնողները այնքան փաստեր ունեն, որ այդ ԴՆԿ լաբորատոր աշխատանքները արվելա շատ սխալ։ Ես ինքս քանի անգամ ու անընդհատ ես էտի կրկնել եմ, որ իմ քիմիկներից, հա, ես որտեղ, ինչ ասում, իմ քիմիկները, իմ քիմիկների ծնողներին տվել են, մի ծնողին Աբրահամ այսօր դուրսը կանգնած է հիմա, հա, իրան տվեցին 3 ոտք, այսինքն ինչներ, որ 3 ոտք, ծնող կա տվեցին Արտաշիրիմում արված կոդերը 300%-ով համընկնած տվեցին Շուշից, հա, զոհվածի ընտանիքին, 40 օր հետո տվեցին Ներսիսյան Հովանեսին, ասեցին իրա մասունքներն է, ոնց մենք կարանք հավատանք այս ամենին։ Բիշայրյանին, Բիշայրյանը ինչն է ճիշտ արել, ճիշտ չի արել, քանի ամիս ինձ ԴՆԹ տվեցին, ոսկորները տվեցին, դրանից հետո Արտաշիրիմում Տիկին Անահիտը իրան գնացին, Արտաշիրիմում արեցին ու չիմացա, որ դրանից հետո ամիսներ կանցնի արդեն հովիկիննա, որն ապարատն են պատճառ բռնում, իրա գործը թո պատճառ բռնեն, իրա գործը, որ կարգին չի արե, իհարկե, մեկին մի ոտ, մեկին մի ծնոտ, մեկին այսքան ոսկոր, հա, դե տարեք շուշուտ տեղավորեք, ինչի համար։ Այսօր իհարկե Բիշայրյանին շուտ հանեք, բայց հակակոռուպցիոն դատարանը 2 տարի է գալիս ենք, հլը մի 5 տարի էլ գալու ենք, հլը մեղավոր չեն քտնեմ, Անդրանիկ Մակայրյանն էլ, ոչ մեկին էլ մեղավոր չեն քտնեմ, իհարկե չեն քտնելու, որտեղ նորություն ես լսեցի, որ Վարդապետյան, Աննա Վարդապետյանը մեր հարգարժան Տիկին Աննայի ընկերուհի է նա։ Իհարկե մենք մնալու ենք էլի սենց դադարք, ուղղակի տանջելու են, տանելու են, բերելու են։ Հիմի սպասենք ինչ պիտի լինի, թե Նիկոլին հանեն, որ մեր երեխեքի սպանողներին պատասխանը տան, թե չէ, անմեղ տեղը մեզի տանում են, բերում են, միշտ ասել են, որ մենք օրենք չունենք, չենք էլ ունենալու, քանի որ այս ղեկավարն է մերը։ Իսկ ներողություն, արդեն փուլը ծնողների հարցակնությունների փուլն է, մինչ այժմ կա ինչ-որ մի փաստար, որ ծնողները բերել են ու դատարանը դա համարել է, չգիտեմ, ինչ կտաս։ Չէ, դատարանի դեռ համարելը շուտ է, վաղ է դրա մասին խոսելը, բայց քանի որ մեր ծնողներից, հա, օրինակ ես անակնկալի եկա, երբ որ Հրաչի Ալեքսանյանը, հա, ասաց ղափանում տեսել Աննա Հակոբյանին, դա իմ համար շոկ էր, որովհետև ինչ գործ ուներ Աննա Հակոբյանը այդտեղ, հա, այսինքն գնացիք տեսակ արված գործը 100% մաքուր արվե, ինչի համար։ Նախ այսօր մեղադրվող Անդրանիկ Մակարյանը մենք բոլորս էլ գիտենք, որ վարչապետի բարեկամն է, ճիշտ ասած չգիտեմ, բայց գիտեմ, որ պիտի որ բարեկամը լինի, ու դրա համար ինքը ոչ էլ երևի ինձ թվում է պատասխանատվության կենթարկվի, ցավով եմ ասում, բայց ամեն դեպքում էլ երևի մենք մեր ձեռքերով այդ պատասխանատվության կփորձենք ենթարկել, կա չէ, համբերությունն էլ կա, սահման չափ ու կա այդ բաժակը, որ մի օր կլցվի։ Այսօր քանի ծնող է հարցակմելու Տիկին Անահիտ։ Ինձ թվում է 2 ծնող։
Ha, հետո այս ծնողներին հարցակնվելը որպես ինչ, ես ճիշտ չեմ համարում, ասենք օր ենք մերցնում, տարի ենք գլորում, ծնողը ինչ գիտի, ոչ մի բան էլ չգիտի, այլ մեղավորները պիտի խոսան, ովքեր մարտական գործողության ընթացքում եղել են այդ դիրքում, իրանք պիտի խոսան, ծնողը ինչ խոսա։